Parul Sevaki gărkere unen irenț ciakatagire. Ev anpayman irenț vra cărum en nera dăjvarin ծանր կյանքի կնիքը։ Ազգային գրադարանում օրը Սևակյան էր։ Հայ մեծանուն բանաստեղծ Պարուհիշ Սևակի 100-ամյակի միջոցառումների մեկնարկը տրվեց գրադարանում պահվող գրականության ցուցադրությամբ եւ հանրային բանախոսությամբ։ Բանաստեղծի 100-ամյակի ցուցահանդեսում նրա տարբեր տարիների գրքերն էին։ Առաջին 1948 թվականին լույս տեսած «Անմահները հրամայում են», «Նորից քեզ հետ», «Անլռելի զանգակատուն» եւ այլ նորագույն հրատարակություններ։ «Անլռելի զանգակատուն» պոեմից ցուցադրված էր հայերեն 9 հրատարակություն, որոնց մեջ նաև Բեյրութում, Թեհրանում տպագրվածներն էին։ Ցուցադրված էին նաև Սևակի կենդանության օրոք հրատարակված գրքերը, նրա թարգմանած ու խմբագրած բազմաթիվ այլ գրքեր։ Սևակը ինձ համար առաջերդին խոշորագույն մտածող էր, ինքնուրույն մտածող, մարդ, որ միշտ անկեղծ էր և ուներ սեփական կարծիքը և չէր վարանում դա բարձրաձայնելու։ Կարծում եմ այսօր մեզ առաջերդին այդ ինքնուրույն մտածողությունն է պակասում, ինչու է Սևակը մինչև հիմա արդիական, որտեվ անկեղծ ճշմարիտ խոսքի ասել, որը երբեք չի մաշվում։ Սևակ Ղազարյանը հայտնեց, որ չնայած մեծանուն գրողի ծնունդը հունվարի 24-ին է, բայց հարազատները ավանդույթի համաձայն այն նշում են 26-ին։ Սևակ իրականում 24-ին է ծնվել, բայց դրանից 3 օր առաջ մեռնում է Լենինը և նորածնի ծնունդը չեն գրանցում, որտեվ երկրում սուրք է հայտարարված լինում, գրանցում են 26-ին և սովորույթի ուժով, երբ որ Պարուհը դեռ փոքր է լինում, իրենց տանը իր ծնունդը նշել են 26-ին։ Գրականագետը տեղեկացրեց, որ այս տարի վերահրատարակվելու է նրա «Մարդը ափի մեջ» գիրքը, որը ոչ պակաս գրաքննված աշխատություն է։ Ժամանակին, երբ ես զբաղվում էի «Մարդը ափի մեջ» հետ կապված արխիվային նյութերով, շատ անակնկալ պարզեցի, որ դե բոլորիս հայտնի է, որ Եղիցելուս գիրքն էլ մկրատվել, կրճատվել, նաև բանտարկվել, «Մարդը ափի մեջ» գիտենք, թե նորմալ հրատարակվել է, բայց պարզվում է, չէ, ես գտա սովետական տարիներին կար գրաքննություն ասվածը և գրաքննիչի նշումները, թե որ գործերը կարելի է հրատարակել, որոնք ոչ։ Ազգային գրադարանի ցուցասրահում տեղ էին գտել Սևակի մասին ուսումնասիրություններ, գրողի ձեռագրերը, արտերկրում հրատարակված գրքեր, ինչպես նաև ոչ գրքային ալբոմային հրատարակություններ։ Առաջին անգամ ցուցադրվեց նաև «Մարդը ափի մեջ» գրքի համար Մինաս Ավետիսյանի նկարած էսքիզների պատճենները։ Սվետլանա Ավդիշյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։